Այս շարքը խաղալիքների մենք պահում ենք մինչև հիմա, որ նաև այցելուներին էլ ցույց տանք, թե ինչից ենք մենք սկսել ու հիմա նաև ինչ ենք անում։ Այս մեր պատմության մի մասն է։ Մանկական հիշողությունից կան, օրինակ, Միյաձակի մուլտերի հերոսները, որոնց մենք պարբերաբար անդրադառնում ենք ու պատրաստում ենք, օրինակ, Տոտորոն թե այս կերպարը շատերին ծանոթ են եւ շատերի կողմից սիրված են։ Ու նաեւ Ռոբերտ Սահակյանցի մուլտից էլի այնց հավակածը ունենք, այսպես Սինյա մորը Բելան Պինի, ինչ կան հիշում եմ, այդպես էր կոչվում այդ մուլտը։ Ռոբերտ Սահակյանցի մուլտերը շատ եմ սիրում, սյուրռեալիստական այդ կերպարները, վիշապները, բան, այդ շատ հավես են պերսոնաժները, ու մի ժամանակ այսպես ահագին սարկել էինք ու հյուրերի կողմից էլ սիրվեցին։ Հա, մեկ էլ Քաշնազարի կերպարն է շատ լավը, Ռոբերտ Սահակյանցի, հա, այստեղ կա մի հատ սենց պահպանված, սենց Քաշն ունեն գրաֆիկական շարքեր, կոլաժներ։ Հիմա ներկայում զբաղվում եմ կերամիկայով նաև, նկարազարդումներ եմ անում, այդպես շատ բազմազան է իմ գործունեությունը։ Ճիշտ ասած, ի սկզբանե կավի հետ աշխատելու այդպես շատ սեր կամ ցանկություն չեմ ունեցել, այդ ինքստինքյան է ստացվել։ Եղբորս հետ միասին ենք սկսել այդ գործունեությունը, ինքը ֆիգուրկաներ էր պատրաստում, ու ես նկարազարդում էի այդ ֆիգուրկաները, աստիճանաբար այդպես մի ամբողջ շարք ստեղծվեց։ Հիմնականում շեշտը դրել ենք խաղալիքների վրա, ու տարբեր խաղալիքներ էինք անում, տարբեր պերսոնաժներ, սքեչեր էինք անում, այդ սքեչերի հիման վրա պատրաստում էինք, ու այդ աստիճանաբար վերածվեց ոնց որ փոքրիկ բիզնեսի, հետո սկսեցինք վաճառել, Instagram-յան էջ բացեցինք, ու այդպես սարկացավ այդ ամեն ինչը։ Միտքը հիմնականում Աբրահամինն էր, որ այդպես խնդալու ու սարկազմիկ պերսոնաժների վրա է շեշտը դրել, ու այդպես որոշեցինք հումորային, սատիրա լինի ոնց որ, որ մարդկանց էմոցիա պատճառի ու մեզ նաև, ու ամեն անգամ ինչ-որ բան պատրաստելուց մենք էլ էինք ծիծաղում այդ ամեն ինչի վրա, մեր համար էլ շատ խնդալու։ Մի հատ կատու էինք ստեղծել, այսպես հետաքրքիր մեծ բերանով, մեծ աչքերով, շատ խնդալու այսպես պերսոնաժ էր, ու մեկը մեզ Instagram-ում գրեց, պատվիրատու, ասեց, որ ուզում է գնի այդ կատուն, որովհետև իր ընկերուն է նման, ու այդպես վաճառեցինք այդ կատուն, ու ինքը շնորհակալ եղավ, հետո ասեց, որ հա, իրոք շատ լավ նվեր եղավ, ընկերուհիս էլ ասեց, որ այդ կատուն շատ նման է իրեն, հետո արդեն այդ ամեն ինչը ոնց որ մի քիչ լրջացավ, ուղղությունը տարանք դեպի լուրջ դեկորատիվ կիրառական գործերի, և հետագայում արդեն ոնց որ ուղղությունը փոխվեց, ես որոշեցի իմ հեղինակային գործերը նաև անեմ, այսինքն նկարեմ ափսեների վրա, վազաների վրա, որը օրինակ մեծ ներշնչանք է տալիս ինձ։ Սա մեր հերթական վազաներից մեկն է, նկարազարդման համար ես օգտագործում եմ հիմնականում թռչուններին, թռչունները միշտ կան իմ գործերում, հետո մենք պետք է թռցենք, թռցվելուց հետո արդեն ինքը դառնում է կերամիկա, և արդեն հնարավոր է նաև իր մեջ ծաղիկներ տնել ու կիրառել։ Հենց որ պատրաստ է լինում վազան կամ ափսեն կամ ինչ-որ դեկորատիվ իր, այդպես ինքը պրոցես է անցնում երկարաժամկետ, մոտավորապես մի 10, կարող է 15 օր տևի, մինչև ինքը վերջնական արդյունքի հասնի, կարող է և շատ ավելի երկար։ Օրինակ այս աշխատանքը վերարտադրել եմ կերամիկայի վրա, կերամիկական ափսեի վրա, այս կոլաժը, որը ստեղծել եմ շատ վաղուց, ու հիմա այսպես անցում եղավ ափսեի վրա, որը շատ հետաքրքիր էր իմ համար, ունային լուծումներով, ձևով, ֆորմայով, ինքը շատ համահունչ ու ներդաշնակ է նայվում։ Մենք ունենք խումբ, ես, Տարոն Մանուկյանը ու Մկրտիչ Հայրապետյանը, ու երեքով ենք արել այդ մեր սթրիթ արտերը սկսած ուսանողական ժամանակներից, մոտ մի 10 տարի առաջ,
Այդպես նախքան այդ Գյումրիում չկար այդպես գրաֆիտիներ կամ լուրջ ինչ-որ սթրիթ արտ։ Մենք սկսեցինք մի քանի գործ անել ու այդպես ընթացքում ունեցանք նաև պատվերներ, ընթացքում պրոյեկտներ եղան այս կոմպոզիցիան, այստեղ Ռուստավելի փողոցում կա, վերարտադրել ենք պատի վրա, ճիշտ է մի քիչ ձևափոխված, այնտեղ Իսահակյանն էլ կա, ոնց որ եվրոպական մշակույթի ու Գյումրու նաև ասենց համադրում է հետաքրքիր ձևով, ասենց սինթեզ է ստացվել ու էլի շատերի կողմից սիրվեց։ Մարդկանց որոշ խումբ այդ ընդունում է, մարդկանց որոշ խումբ քննադատորեն է վերաբերվում, իրանց դուրս չի գալիս, բայց այդ փաստ է, որի հետ պետք է ուղղակի համակերպվել, այդ մենք լինենք կամ ուրիշ լինի, այդ ուղղությունը process-ը, որը ինքը անընդհատ լինում է ու փողոցներում կատարվում է, ուզես թե չուզես, այդ արդեն ընկալման հարց է ու ժամանակի ընթացքում մարդիկ կադապտացվեն էլի, որ վիզուալ արդեն շատ տեսնեն, իրանց համար օքեյ կլինի։ Իհարկե մենք կոնկրետ պայման ունենք մեզ համար, որ չենք անում պատմական շենքերի վրա կամ մշակութային արժեք հանդիսացող դռների կամ քարերի վրա չենք անում, ֆասադների վրա։ Մենք ունենք Գյումրու շարք նաև, ունենք հայկական թեմատիկայով գործեր, բայց հիմնականում մեզ մոտ շեշտը դրված է հենց ասած ստեղծագործելու վրա։